Բարև ձեզ, ձեզ հետ Վանո Վանեսյանը, ես կսովորեցնեմ ինչպես խաղը բացել։ Ոչ մեկ չի կամ խաղը բացի, ես ձեզ կօգնեմ։ Մեկ, օրինակ մի հատ խաղ եք գրում դուք, խոսքի յութ եք գրում, յութը գրեցիք, համբերում ենք, այի ուտը բացում է, օրինակ, վիշնում ենք, կարող ենք չիշնել, խոսկի այս ենք ընտրում, ընտրեցինք, այսպես չէ լինում, Սպասում ենք, սխմեց, ալավ չաղավեց, մի հատ ուրիշ անենք, տեսեք, օրինակ, այ, ես մորդերը, ով ես իմ մորդերը, նայք, այս են ցլինում չէ, տեսեք, սես բանալ, այս են ցլինում, ուրեմն դրա համար սխում ենք, այ, ես, բերում պահում ենք ուրեմն, ու սխմում ենք այ ես, սխմեցինք, նայք, հիմա սխմենք զապուստի դետտ մոդուլ, ոյ, աչեր, մի կից սպասում ենք ու խաղը բաց, ձեմեց հազասնում, սպասեք, ստեսություն։